Ասում են ցանկացած մասնագիտություն կարելի է յուրացնել ուսման եւ աշխատասիրության շնորհիվ։ Գիտություն, իրավաբանություն, երաժշտություն, նույնիսկ բեմական արվեստն է դասավանդվում մեր օրերում։ Սակայն չկա մի այնպիսի ուսումնական հաստատություն, որը առաջարկում է հումորի դասընթացներ, քանի որ սա իսկապես ի վերուստ տրված տաղանդ է։ Մեր այսօրվա հյուրերը այդ տաղանդի հսկայական չափաբաժին են ստացել, եւ ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել Մկրտիչ Արզումանյանին, Գրիգոր Աղախանյանին եւ իհարկե Էվա Խաչատրյանին։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եք։ Ձեզ հետ վերելել բարձր տրամադրություն իհարկե, որը այս ցուրտ օրերին շատ անհրաժեշտ է մեզ նմանապես։ Լոս Անջելեսը հայ համայնքը ձեզ պատրաստ է դիմավորել ցանկացած առիթով, կարող եմ ասել, երբ դուք ունեք մասնակցություն այս կամ այն նախագծում, դա արդեն բորակի եւ բարձր մակարդակի երաշխիք է։ Այս անգամ էլ այստեղ եք նոր նախագծով պլյուս մինուս ներկայացման մասին է խոսքը։ Մեր հայրենակիցներից շատերը, կարծում եմ, արդեն իսկ հնարավորություն ունեցան դիտելու առաջին ներկայացումը։ Ցավոք սրտի ես ներկա չգտնվեցի քաղաքից դուրս ելնելու պատճառով, բայց ի ուրախություն ինձ, ինչպես նաև շատ եւ շատ նույն դրության մեջ հայտնված իմ հայրենակիցների, լինելու է նաև երկրորդ ներկայացումը փետրվարի 26-ին, սիրելի բարեկամներ, նույն վայրում, Pasadena City College-ում։ Ես իհարկե չեմ ցանկանում ինձ համար փչացնել ինտրիգը, բայց ամեն դեպքում չեմ էլ կարող չփորձել պարզել որոշ մանրամասներ ներկայացման մասին։ Եկեք սկսենք ամենասկզբից, ինչպես կազմավորվեց ստեղծագործական խումբը, ինչպես ծնուն դարավ պլյուս մինուսը եւ ինչու պլյուս մինուս վերջապես։ Շատի դասենք մկայ։ Բարի։ Ուրեմն միտքը մեր լավ ընկերներին էր, տաղանդավոր եւ փորձառու պրոդյուսեր Արման Միտոյանին եւ Դավիթ Բաբախանյանին, ովքեր առաջարկեցին այս ձևաչափում նոր ներկայացում անելու։ Այդպես սկսեցինք հավաքվել, մոտ 2 տարի տևեցին այդ աշխատանքները, բավականին երկար, նույնիսկ ամենասկզբնական սցենարից, եթե չեմ սխալվում, մնացել է 30%-ը, 70%-ը փոփոխել ենք, որովհետև անընդհատ գրում ջնջում ենք։ Մի օր հավանում ենք, բոլորս ինչ որ մի էպիզոդ կար, որ հավանում ենք, ասում ենք, ինչ լավ է, առաջ են գնում։ Երկրորդ օրը հավաքվում ենք մյուս հավաքին արդեն սցենարային, ասում ենք, մի հատ էլ կարդանք էլի վերջում, ու պարզվում է, որ պետքան էլ հաջողել բաներ, ու ստիպված նորից փոխում ենք այդ տեղը, էլի նորից դատարկ էր մնում։ Մի խոսքով տևեց 2 տարի։ Դե Հովանեսի հետ որոշակի փորձ ունենք եւ սիտկոմում նկարահանվելու եւ բեմում շատ բաներ ենք արել, նույնիսկ այնպիսի բաներ, որ չարժեր անել։ Այդպես ու շատ հետաքրքիր եղավ այս անգամ, երբ միացավ մեր ընկերը Գրիշա Ավախանյանը եւ Էվա Խաչատրյանը, Գրիշա կապում է այդ ամենը իրար, մեր ներկայացումը անցկացնում է, ու կարծում եմ, որ Գրիշից ավելի լավ ոչ ոք դա չեր անի։ Էվան խաղում է կանացի դերերը, հրաշալի իր գեղեցկությամբ ու տաղանդով շատ է օգնում ներկայացմանը։ Շատ լավ, քանի որ խոսեցինք հենց Գրիգոր Աղախանյանի մասնակցության մասին, ես ուզում եմ, որպեսզի դու մի փոքր մանրամասնես ինչպես միացար խմբին եւ խոսես նաեւ ներկայացման ընդհանուր ձևաչափի մասին, արդյոք սա մի ձևաչափ է, որը որ արդեն հայտնի է Լոս Անջելեսա հայ հանդիսատեսին, եւ ինչպես ստացվեց, որ դու հենց այս նախագծին միացար։ Ինձ ասում են, որ նախշունը բացեցի, հատկապես Արմանը Միտոյա պրոդյուսերն է, մեկը ինչպես մկան նշեց, առաջարկը, երբ որ այսինքն պարզվեց, թե ինչ տեսակի ներկայացումը եւ անհրաժեշտ է փաստորեն հաւorthavar շոումեն, ասենք, երևի թե ավելի ճիշտ է, որը այդ դրվակներ ինչպես մկան ասեց, կապի իրար, եւ Արման Միտոյան առաջարկեց ինձ։ Շատ ուրախ եմ, որ մենք արդեն Արման հետ ծանոթ ենք, հիմա արդեն ընկերացանք։ Ամենակարևորը ինձ համար, որ չփոշմանեցին ոնց որ, հա, որտեվ կա, այդ կա, այդ որ ասեն, դե չէ, ոնց որ այդքան էլ լավ չի, բայց ինձ թվում է գոհ են, եւ արդեն կարևորը ես եմ գոհ, որտեվ շատ ջերմ լավ կոլեկտիվա, սա անգից եմ ասում, որտեվ երբ որ ջերմը լավ է, հավեսով է, ամբիցիաներ չկա, միշտ ստեղծագործական այդ ընթացքը ավելի լավ անցնում, ավելի հավեսով անցնում, եւ ամենակարևորը ի վերջո ստացվում է բավականին լավ բան, այն ինչպես ստացվեց պլյուս մինուսը։ Այսպես
Իսկ ձևաչափի մասին ինչ կարող ես ասել? Ձևաչափ, որովհետև տարբեր հումորային նախագծեր այստեղ արդեն եղել են, հենց նաև նույն Մկոյի մասնակցությամբ եւ Հովոյի մասնակցությամբ, ես ուզում եմ պարզապես պարզել, թե արդյոք սրանք որոշակի կերպով նման են պլյուս մինուսին, թե սա բավականին նոր հետաքրքիր ինչ է։ Ես չգիտեմ, նմանատիպ բան եղել է այստեղ։ Էստրադային ժանրն է, որը որ ներկայացրել ենք, ուղղակի սա ավելի փորձել ենք թատերականացված ներկայացում դարձնել, բարային այդպես խումբը մեզ շատ օգնել է, որ նաև շոու դառնա ներկայացումը։ Այնպես որ վստահ կարող ենք ասել շոու ներկայացում։ Այսինքն ավելի դինամիկ, այո, շոուի էլեմենտները ավելի շատ են, դա բավականին նոր է, կարող եմ ասել։ Այսինքն այլ ասել միսա, չէ, այսինքն ստենդափ կա, շոու էլեմենտ կա, ներկայացում կա, որտեղ բեմադրված լուրջ բաներ կան հատվածներ, այսինքն ասես, ինձ թվում է լավագույն միքսը։ Հաստատ որևից մեկը ինչ-որ մի բան կհավանեմ։ Ես կասկածում եմ, որ որևէ մեկը կարող է որևէ բան չհավանել։ Շարունակելով խոսել թեմաների մասին, անդրադառնանք նաև քեզ եւ Էվա, ինչպես միացար խմբին եւ ինչ դերեր են քեզ հատկացված, կանացի դերերը, խնդրում եմ մի քիչ խոսենք հենց այդ հերոսների եւ թեմաների մասին։ Առաջարկը ստացել եմ Արման Միտանից, որը մեր պրոդյուսերն է։ Մենք Արմանի հետ բավականին վաղուց ենք աշխատում, ես դեռ ուսանողական տարիներից յուրաքանչյուր պրոյեկտում համարյա թե հա 90% իմ պրոյեկտների աշխատել ենք Արմանի հետ, այսինքն որպես դերասանուհի նաև կարելի ասել համագործակցում ենք երկար տարիներ, ու առաջարկը եղավ շատ ոգևորվեցի, որովհետև պիտի աշխատեի Մկոյի հետ, Գրիշայի հետ եւ այլն, առաջարկը բավականին երկար տևեց եւ տարբեր էտապների բաժանվեց, սկզբից դրանք պարզապես չիտկաներ էին, հա, այսպես ասեմ, այսինքն կարդում էինք, հա, ցանոթանում էինք նյութին, փոփոխում էինք, հարմարեցնում էինք մեզ եւ այլն։ Հետո դա դարձավ արդեն մի քիչ ավելի բուրըն աշխատանք, ստեղծագործական, եւ ամեն էտապը հագեցած է եղել, կարծում եմ, որ մեր թիմը կարողացել է ձուլվել ու դառնալ թատերական ընտանիք, այսպես ասեմ, հա, եթե կնկալեք միտքս, ինչ անի մեծ աշխատանք կատարեց Կարոն Բալյան, այո, ռեժիսորը, ովքեր որ միշտ մնում են կուլիսների ետևում, ետնաբեմում են մնում, բայց նրանք զգալի եւ վճռական ներդրում ունեն մի ամբողջ մեծ թիմ աշխատել, որոնց մեծ մասը այստեղ չի, մենք շատ քիչ անդամներով ենք, հա, եկել դերասաններով եւ իհարկե պրոդյուսերը մեր, բայց մեծ շատ ահռելի աշխատանք է իրականում տարվել եւ բեմի աշխատանքը եւ ձևավորումը եւ հակուսները ամեն ինչը մտածված է, կարծում եմ ստացված ներկայացումը, դա ես էլ այն աղջիկն եմ, որը օգնում է մեր արտիստներին բոլոր այն սքեթչերում, որտեղ որ պետք է գնի, հա, հա, այդպես Գուլիսներում շատ հետաքրքիր է միջալոց, դա էլ կարելի որևից է ինչ-որ, չգիտեմ, երևի վերադառնանք Երևան, կարելի է այդ աշխատանքները նկարել ու սարքել առանձին մինի ֆիլմ, որովհետև այո, մի ֆաբրիկա գործարան է աշխատում։ Այո, ինչպես ես հասկացա, բավականին մեծ թիմ եւ երկու տարի աշխատանքը դա շատ մեծ ժամկետ է։ Մրցունաբույնի պես այդպես ինչ-որ գնում գալիս բազում, չգիտեմ, պետք է հասցնել դրվակների արանքում իրականում շատ քիչ ժամանակ կա, երբ որ Գրիշան դուրս է գալիս բեմ, հայտարարում է հաջորդ էպիզոդը, ու մենք պետք է հասցնենք շատ կարճ ժամանակահատվածում հալերը ուրիշ կերպար ստանալ, այո, ուրիշ կերպար, ու բացի հագուստից պետք է հասցնես վերապրել, որ հիմա այդ կերպարը ներկայացնես։ Խոսքը շատ հետաքրքիր նախագիծ է, բոլորիս համար շատ կարևոր, կարծում եմ, որովհետև յուրաքանչյուր ներկայացումից հետո երկար հավաքվում, գնացում ենք, ինչ այնպես գնաց, ինչ այնպես չգնաց, ու ամեն ներկայացումից մի մեր դասերն ենք հավաքում, քաղում, եւ հաջորդը արդեն ավելի վստահ ենք դուրս գալիս բեմ։ Չնայած ինչքան էլ վստահ լինենք, միևնույն է, առաջին անգամ նման հավես այդ լարվածությունը զգում ենք, ու դա լավ է։ Պատասխանատվության զգացողություն է դա, կարծում եմ, որ դերասանը դա պիտի պարտադիր ունենա, եւ եկել եմ այն համոզման, որ այդ բոթը ու պատասխանատվությունը չունեցող դերասանը մի տեսակ անտարբեր է, ու սա նաեւ իր կարիերային
ճնշող երևույթը, հա, այսինքն կարող է սա փչացնել դերասանին, այսպես ասեմ, իսկ ՄԿ-ի մեջ այս զգացողությունը շատ բարձր սանդղակի վրա է, որը ես շատ գնահատում եմ անկեղծ։ Ես կարծում եմ դա գնահատում են նաև ցանկացած հանդիսատեսով լինում է դահլիճում, ցանկացած հեռուստադիտողով դիտում է ՄԿ-ի մասնակցությամբ որևէ ֆիլմ, և ուզում եմ, որպեսզի անպայման անդրադառնանք նաև այն կարծիքներին, որոնք որ հնչեցվեցին հենց փետրվարի 12-ի ներկայացումից անմիջապես հետո։ Խնդրում եմ դիտենք այս պահին մի փոքր տեսանյութ, որից հետո կվերադառնանք և կշարունակենք զրույցը։ Ձեր տպավորությունները։ Ազի ջան, օյակապ, շատ լավ էր, իսկապես շատ լավ դերեր կատարեցին մարդիկ, ամեն ժողովրդի կյանքը բերեցին, իրանց բուրը դրեցին ու վերջա։ Շատ լավ տպավորություններ ունենք, լավ էր, բրավո։ Շատ գոհ ենք, շատ լավն էր։ Շատ հաճելի էր, շատ շնորհքով, ամեն ինչը լավն էր, շնորհակալություն, մեծ հաջույք ստացանք, բավականություն, մեծ։ Մկոնել, Հովոնել, իրանց դերասանական խաղով շատ լավ խաղացին, պարային համույթներ էր լավ։ Շատ հիացած ենք, դիպուկ էր մտահղացումները, կյանքի հետ շփող հարցեր կային, որ կախված մեր երկրի, Հայաստանի հետ կապված, ուրախ ենք, որ ազատ կարողանում են մարդիկ հաղորդակցվել իրենց կարծիքներով։ Քայր աշկեր ապրեն։ Ուրեմն ակնհայտ պլյուսներից է, որ մենք միշտ պատրաստ ենք գովելու դիմացին, բայց չգիտես ինչու գովում ենք վատ բառերով։ Օրինակ, այլանդակը ինչ սիրուն է։ Հոյակապ ներկայացում է շատ իմաստալից, հասկացողին շատ բարի, շատ կքնահատենք, շնորհակալություն։ Ահա, շատ լավն էր։ Շատ տպավորված ենք, շատ զվարճալի էր, շատ լավն էր, խորհուրդ եմ տալիս բոլորին լսել։ Հուզմունքի հարկ է կար, երբ խոսքը գր մեր հայրենիքի մասին։ Շատ գեղեցիկ էր, նամանավանդ վերջավորությունը, երբ որ Հայաստանի մասին էր խոսում։ Շատ լավ տպավորություններով եկել էինք, անկասկած, որ մակարդակը շատ լավ ու շատ լավ է գնում ենք։ Բազմաթիվ հանդիսատեսների խնդրանքով ևս մեկ անգամ, արդեն վերջին անգամ, պլյուս մինուս ներկայացումը փետրվարի 26-ին Պասադինա Սիթի քոլեջում։ Սպասում ենք ձեզ։Համար երկու, Ռաուլ։ Իրեսը երրորդ համար։ Ամպուրվեք։ Զանգում է Վլադիմիր Գասպարյան։ Որ սերիալում ես հաղում, որ։ Սկզբից բանակում էի, հետո կյանքի գնով անցա դժվար ապրում։ Բազմաթիվ հանդիսատեսների խնդրանքով ևս մեկ անգամ, արդեն վերջին անգամ, պլյուս մինուս ներկայացումը փետրվարի 26-ին Պասադինա Սիթի քոլեջում։ Սպասում ենք ձեզ։ Գլխավոր հովանավորներ iStar Ado, Pan Armenian TV, հովանավորներ Ines Tours and Travel, The Biggest Limo, Bliss Restaurant։ Վերադարձանք, սիրելի բարեկամներ, եւ շարունակում ենք զրուցել պլյուս մինուս ներկայացման մասին։ Այսօր ես 3 պլյուս ունեմ իմ տաղավարում, իհարկե Էվան, Գրիշան եւ
Մկրտիչ Արզումանյանը, այսպեսի մի հարց ինձ մոտ ծագեց, իհարկե չպատասխանեցիք իմ նախորդ հարցին ինչու պլյուս մինուս, բայց դրան ուզում եմ միացնել նաև մյուս հարցս թեմաների շուրջ, հատկապես հանդիսատեսին վերաբերող, այդու Գրիշա, դու այստեղ բնականաբար ծանոթ ես ավելի լավ Լոս Անջելեսա հայ հանդիսատեսին, սակայն նաև Մկոն բազմիցս ներկայացել է Ամերիկայի հանդիսատեսի առջև և արդեն լավ ճանաչում է թե նրա ճաշակն ու թե հետաքրքրությունները, լինում է այնպես, որ որոշ ներկայացումներում և ֆիլմերում հնչում է շատ ավելի երևանյան հումոր, երևանյան թեմաներ, բայց կարծում եմ ձեզ մոտ այդ խնդիրը չի առաջանում և վերադառնալով թեմաներին խոսենք, թե հատկապես ինչու պլյուս մինուս և ինչ թեմաներ կլինեն այս ներկայացման մեջ, արդյոք մեր հանդիսատեսին ծանոթ հերոսներ, սիրված հերոսներ կան և սիրված թեմաներ, թե բոլորովին նոր է։ Այս հարցին կպատասխանի Եվա Խաչատրյան։ Շատ լավ։ Կարծում եմ ներկայացումը հագեցած է շատ և կերպարային և հումորային իմաստով և քաղաքական իմաստով շատ սուր, մի անգամ նշել եմ և ես մեկ անգամ կնշեմ, քաղաքական թեմաների ենք անդրադառնում և բավականին սուր հա ձևով ենք անդրադառնում և հպարտ եմ, որ այդպես ենք վերաբերվել այս պրոյեկտին և առհասարակ երևույթներին, որովհետև կարծում եմ, որ վատ երևույթների մասին կարելի է հումորով խոսել, բայց համարձակ։ Մենք այս ներկայացումով համարձակ համաձայն ենք, չէ՞, մենք համարձակ ձևով անդրադարձել ենք բոլոր, այո, ինչ որ արել ենք, այո, համարձակ ձևով անդրադարձել ենք բոլոր այն խնդիրներին, որը կա Երևանում, բայց սրանք այն ավելի գլոբալ խնդիրներ են, այսինքն կարող են շատ հանգիստ նաև բախվել այստեղի հանդիսատեսի խնդիրների հետ և ընկալվել։ Մի գուցե ինչ-ինչ տեղերում չհասկացվի հումորը, բայց սա կարծում եմ նորմալ երևույթ է, որովհետև ներկայացումը ի սկզբանե պատրաստվել էր Երևանում խաղալու։ Այս հարցին ես բազմիցս պատասխանել եմ տարբեր ձևերով, բայց միտքը նույնն է մնում, որտեղ կարծում եմ բացահայտ է պլյուսն ու մինուսը, ովքեր են այս ներկայացումը։ Եվ մինուսը միշտ ամեն հարցում մինուս է, լի պարտադիր չի։ Իսկապետ։ Որտեղ ինքը բացատրում է հենց ինչու հումորով, հա, ինչու պլյուս և մինուս, և մենք անդրադառնում ենք տարբեր հարցերի, որտեղ կան պլյուսներ և մինուսներ, հա։ Իմ տեսանկյունը այսպիսին է, որ կարար մինուսը նույնիսկ չլիներ։ Շատ լավ, դա թողենք, որպեսզի հանդիսատեսը բացահայտի փետրվարի 26-ին, առաջիկա ներկայացմանը, ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ իսկապես տոմսերը սահմանափակ են և կարող եք հենց հիմա զանգահարել և ապահովել ձեր տեղերը, սիրելի բարեկամներ։ Բոյովը ես եմ։ Եվ վերադառնալով հենց նույն թեմաներին, որոնք որ դու նշեցիր, իսկապես հումորը շատ ճկուն է, իբրև ժանր և բազմիցս դարերն ի վեր կարելի ասել, հեղինակները հումորի միջոցով ներկայացրել են այդպիսի սուր և վճռական հարցեր, կարևորագույն հասարակական խնդիրներ, ձեզ մոտ էլ ես տեսել եմ բոլոր նախագծերում, ոնց որ դուք մասնակցել եք, շատ հաճախ հումորային սկեչերում ներկայացվում են նաև այնպիսի թեմաներ, որոնք որ բավականին խորն են և դրամատիկ գուներանգ ունեն անգամ, արդյոք հանդիսատեսը իսկապես ընկալում է դա։ Այն ժամանակ, երբ որ նախկինում արվել է դա, նպատակին հասել է, կարծում եմ, որովհետև դիմացինը ընկալել է դա, հասկացել է, որ իրեն է վերաբերում այդ հումորը և աշխատել է, կարծում եմ, ուղղել, իր բացը ինչ-որ լրացնել, բացասականը դարձնել դրական։ Ցավոք սրտի հիմա այդպես չէ և այն մարդիկ, որ ուղված է այդ հումորը, որ նրանք փոխվեն կամ ուշադրություն դարձնեն իրենց բացասական կողմերի վրա, նրանք հավասար բոլորի հետ նստած դահլիճում շատ քաղաքացի ծաղում են ու ոչ մի եզրակացություն չեն կատարում, այնպես որ նմանատիպ շոուները դեռ կշարունակվեն, ներկայացումներ մենք կանենք, որովհետև այդ թեման անսպառ է ու ցավոք սրտի այդ սոցիալական խնդիրները, որոնց մասին որ մենք խոսում ենք ներկայացման ընթացքում և քաղաքական հարցերը ուղղակի անպակաս կլինեն մեզանից, որովհետև փորձը ցույց է տալիս, որ 20 տարի անցնում է և Հայաստանում կարելի ասել նույն թեմաներն են դրսոշափում ու ոչ մի բան չի փոխվում, այնպես որ անսպառ այդպես բան է տալիս մեզ հնարավորություն այդ թեմաների վրա կատակել ու անընդհատ ինչ-որ նոր բաներ մտածել։
Եվ եզրակացություններն անել նաև հանդիսատեսի արձագանքներից երևի։ Այնքան է պետք անել, որ եզրակացությունները, ով որ պետք է անի, ու վերջապես այդ բացերը լրացնեն մեզ մոտ, որովհետև հումորը այո, շատ մեծ ուժ է, երբ որ իր նպատակին հասնում է։ Այո, իսկապես շատ զորեղ է հումորը, եւ խոսելով հանդիսատեսի եւ այդ յետադարձ կապի մասին ուզում եմ նաեւ անդրադառնալ այն հարցին, որ հումորային ժանրը, կատակերգությունը բավականին բարդ ժանր է։ Չնայած նրան, որ կա այսպիսի մի կարծրատիպ, որ հումորիստները, կատակերգուները պարզապես ուրախ ժամանցով են անցկացնում իրենց աշխատանքային օրերը, փորձառու հումորիստները, փորձառու կատակերգուները, ստենդափ կոմեդիի մասնագետները միշտ պնդում են, որ լասարանին ավելի հեշտ է ստիպել արտասվել, քան ծիծաղել։ Ինչ եք կարծում, այո, այդպես է, արդյոք եւ արդյոք դուք լարված եք լինում բեմում ակնկալելով ամեն վարքյան հանդիսատեսի ռեակցիան, այդ յետադարձ ինչ որ արձագանքները դալիճից։ Այս հարցին կպատասխանի Գրիշան։ Այս ինձ թվացի զուրեք կանչեմ, մի բան ես ասեմ։ Այո, ես իդեպ գիրք էի կարդացել մեծ սկսած Չապլինից, օրինակ, հա մեծ կոմիկները կյանքում եղել են շատ լուրջ մարդիկ, մեծ մասամբ 90%-ը, անգամ ծանր տպավորությունը մեծ մասամբ իր ընդհանրապես կյանքում, որ եթե հումոր անում, ուրեմն կյանքում էլ է տենց, բայց դա այդպես չի։ Օրինակ ես ուզում եմ ասեմ, բավականին լուրջ են կյանքում շատ, իսկ բեմից այո, հումորը ինձ թվում է հավասար, ինձ թվում է լավ դերասանի համար, իմ կարծիքն է, նա կարող է և դրամատիկ լավ դեր խաղալ և հումորային, եթե տաղանդավոր է, եթե նա ունի այդ շնորհքը, կարող է, նույնիսկ աշխատասիրությունը, ինչ խոսք, բայց հավասարաչափ ինձ թվում է ծանր է, դժվար է և նա, և նա, բայց եթե շնորհքով ես տաղանդավոր ես և լավ սցենար է և լավ աշխատանք է տարվում, մաքսիմալ, հա, բոլոր առումներով, ուրեմն դու կարող ես մաքսիմալ բեմից լավ ներկայանալ եւ լինել ազդեցիկ։ Այո։ Այ խոսելով այդ լարվածության մասին, որը որ իսկապես նշեցիր, որ պատասխանատվության զգացմունքը մեծ է հատկապես Մկոյի մոտ, բեմ դուրս գալուց, այո, նույն բանն ենք զգում, ես վստահ եմ, շատ ենք կիսվել այդ թեմայով, այնպես որ միայն ինձ մոտ չէ։ Այ ինչպես էր փետրվարի 12-ին քեզ մոտ, Գրիշա, երկարատև դաթարը, կարծես թե արդեն արմատավորվել ես Հայաստանում եւ Լոս Անջելեսահայ հանդիսատեսը պետք է որ նոր թվար եւս մեկ անգամ բացահայտեցին։ Կարոտել է անկեղծ, որովհետեւ դե հաճախ եմ գնում գալիս, բայց բեմում փաստորեն այդ 6-7 տարի ընդմիջումից հետո սա առաջի ելույթներ, կարոտը Սարամյան նշանակ, հետո ինչ որ սպասում է այդ լիարժեք ծիծաղը, հա, ռեակցիաները, այսպես ասած, ամեն ինչը շատ ադեկվատ, նորմալ։ Մի խոսքով, ինչ որ սպասում ենք, չէ՞, մենք այդ դահլիճից այդ ստացանք ու միանշանակ վստահ ենք, որ 26-ին նույնպես ժողովուրդը կգա եւ մեր այդ միասին, այսինքն, այն ինչ որ մենք տալիս ենք եւ սպասում ենք, հա, ծիծաղի տեսքով կամ ինչ որ ռեակցիաներ, մենք դա 12-ին ստացել ենք եւ դա շատ հաճելի է, որ հանդիսատես այհենց ինչպես որ մենք պատկերացնում ենք, այդպես էլ ընկալեց ամեն մի դրվակը, դա շատ կարեւոր է։ Շատ լավ, ես կարծում եմ, որ փետրվարի 26-ին դալիճը լեփլեցուն կլինի եւ կրկին այդ փոխանակությունը դրական լիցքերի կկատարվի, կկայանա։ Եվ ուզում եմ նաեւ ավարտին զրույցի խոսենք նաեւ առաջիկա նախագծերի մասին, դա կլինի միասին թե առանձին, ինչպիսին են առաջիկա պլանները 2017-ը, ինչ է բերելու ձեզ որպես ստեղծագործական տարի։ Ինձ համար 2017-ը շատ լավ է արդեն սկսվել, բավականին հագեցած աշխատանքային եւ նաեւ նշեմ, որ առաջին անգամ եմ Ամերիկայում, բավականին շատ բաներ հասցրեցի տեսնեմ, տպավորված եմ շատ, ոգևորված եմ, նոր էմոցիաներով վերադառնալու եմ ստեղծագործելու, սա կարծում եմ ինձ շատ կօգնի։ Իսկ հետագայում ինչ պրոյեկտներ կունենանք միասին, սա դեռ պարզ չի, հուսամ որ կունենանք, կարծում եմ որ մեզ մոտ դա ստացվում է։ Դա բնականոն աշխատանքի ենք անցնելու, ես թատրոնում, Մկոն ինչքանով որ տեղեկացված է, ես մանկապարտեզում ռեֆ պարտի երկրորդ եթերաշրջանը չես սկսում, որը ինձ շատ ոգևորում է, ես սիրում եմ այդ պրոյեկտը, դա Գրիշան էլ ես իմ նախագծերին կվերադառնամ, հիմա X Factor-ն եմ վարում, բայց ես ուղղակի վստահ եմ, չգիտեմ հիմա թե հետագայում, բայց այն որ մենք նորից հավաքվել ենք, վստահ եմ որ ինչ որ, այսինքն դա կլինի, բայց թե երբ չգիտեմ, որտեղ ինձ թվում է որ հաջողված էր մեր այս
համագործակցություն։ Ես կարծում եմ, որ այո, արդյունքը հաջողված էր, ինչպես տեսանք արձագանքներով եւ ինչպես կվկայենք փետրվարի 26-ին, եւ հուսով եմ, որ իհարկե որակյալ որևէ ներկայացում ստեղծելու համար անհրաժեշտ է երկար ժամանակ եւ երկար ջանք ներդնել, որը որ դուք արդեն արել եք այս նախագծի համար, բայց հուսամ, որ երկրորդ անգամ նույն կազմով ձեզ այստեղ բեմում տեսնելը չի ստիպի, որպեսզի երկու տարի մեր հերոստատիտողը եւ հանդիսատեսը սպասի։ Այնպես որ շատ շնորհակալ եմ այսօր այցելության համար։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք մեզ եւ շատ ուրախ եի, որ այսօր այստեղ եք։ Հուսամ, որ հաջորդ անգամ կհանդիպենք նաեւ արդեն կյանքի կոչված նոր նախագծերը ներկայացնելու եւ քննարկելու համար։ Շնորհակալություն, շնորհակալ եմ նմանապես, սիրելի բարեկամներ, ինչպես եւ մեր եթերաժամը, այնպես էլ փետրվարի 26-ի ներկայացման տոմսերը գնելու ժամանակը շատ սահմանափակ է, այնպես որ բաց մի թողեք պահը, մի հապաղեք զանգահարեք հենց հիմա, ապահովեք ձեր տոմսերը եւ անցկացրեք հումորով, սուր դիպուկ հումորով լի մի երեկո։ Փետրվարի 26, Pasadena City College, պլյուս մինուս, կհանդիպեք այդեղ, առայժմ։ Համար երկու, Ռաուլ։ Իրեսը երրորդ համար։ Ամպուրվեք։ Զանգում է Վլադիմիր Գասպարյան։ Որ սերիալում ես հաղում, որ։ Սկզբից բանակում էի, հետո կյանքի գնով անցա դժվար ապրում։ Բազմաթիվ հանդիսատեսների խնդրանքով եւս մեկ անգամ, արդեն վերջին անգամ, պլյուս մինուս ներկայացումը փետրվարի 26-ին Pasadena City College-ում։ Սպասում ենք ձեզ։ Գլխավոր հովանավորներ iStar Ado, Pan Armenian TV։ Հովանավորներ Ines Tours and Travel, The Biggest Limo, Bliss Restaurant։